Շուշեի շրջանի 4 համայնքների 6 գյուղերը հունիսի 15-ից հայտնվել են կրկնակի շրջափակման մեջ։ Սոցիալական լարվածությունը մեղմելու նպատակով կառավարությունը հումանիտար օգնության 2 ծրագիր է իրականացրել ռուս խաղապահների միջոցով։ Կարմիր խաչի օգնությամբ նաև անհրաժեշտ դողորայք է հասցվել համայնքներին։ Կառավարության հետ համաձայնեցված լուծվում են բնակիչների առողջապահական հարցերը։ Առայժմ չի եղել դեպք, որ Հայաստան տեղափոխելու կարիք լինի, այնտեղ ցանր հիվանդ չի եղել, փառք Աստծո, բայց պլանային հիվանդներ կան, որ զննության կարիք ունեն, անալիզ հանձնելու կամ ինչ-որ մի դեպք կլինեմ, որ պիտի առաջ օգնությունը ցուցաբերվի, ամենջապես շտապ օգնության մեքենան գալիս է, մեր իշխանություններին դիմում ենք, ներկա իրանք այդ մեքենան տրամադրում են, հիվանդը տեղափոխվում է։ Շուշայի շրջանի բնակիչները գյուղմթերքի մասով կարող են ինքնաբավ լինել, քանի որ ժամանակին բանջարաբոստանային մշակաբույսերի ցանց են կատարել։ Կարտոշկան արդեն դուրս է եկել, լոբին օրերս դուրս կգա, վարունգը կա, ելնելու է մի 10-15 օրից, հենց որ այդ տեսակետից քաղաքի համատաբար մենք ավելի վարվող վիճակում ենք։ Անցած շաբաթ վերականգնել է նախկինում գործող Բերդաձոր Ստեփանակերտ երթուղին։ Երթուղին կգործի հստակ չվացուցակով շաբաթը 2 անգամ, սպասարկելով Շուշայի շրջանի 4 համայնքների բնակիչներին։ Ուրփաթորը Հինշեն մեջ Շեն համայնքների, իսկ 3 էլ Եղծաող և Լիսաձոր համայնքների բնակիչները ռուս խաղապահների ուղեկցությամբ եկել են Ստեփանակերտ ու վերադարձել։ Ուղի երթը վերականգնելուց հետո լուծում է մի շարք կարևոր բնակության հարցեր։ Դեղորայքի հարցնա լուծում, սննդի հարցնա լուծում, բժողնության հարցնա լուծում, խորհրդատվության, բարեկամների այցելության և այլ և տնտեսական տարբեր բնույթի հարցեր։ Միանգամից լուծում և ամենագլխավորը հոգեբանորեն դուրս են գալիս այդ ստեղծված ստրեսային իրավիճակից։ Շրջվարչակազմի ղեկավարը չի թաքցնում, մտավախություն կար, որ գյուղից դուրս եկողներն ավելի շատ կլինեն։ Հակառակ իմ կարծիքի մտավախության 3 օրինակ Երծաղից 13 հոգի եկել են Ստեփանակերտ, 28 հոգի վերադարձել։ Սենց ավտոբուսին տեղ չկար հիմնականում։ Ես ուրախ եմ, քանի որ այսինքն հուսահատչին ժողովուրդը, այդի չեն վախեզ մտլոնոր չկա։ Շուշայի շրջանի 4 համայնքի բնակիչներին կառավարությունը օգնելու է նաև ՄՍ-ի գյուղմթերքի իրացման հարցում։ Գոհար Ռուստամյան, Միրուժան Հարապետյան, Օր լրատվական։